Ֆրանսիայի սկսած նախագահ Միտերանի օրերից Ֆրանսիան իրականացրել է մի քաղաքականություն, որը հենց բուն ֆրանսիական վերլուծաբանների կարծիքով ծախոված քաղաքականություն է եղել, դա միգրանտների առանց ընտրության, առանց սելեկտիվ սկզբունքի ներմուծումն է երկիր և ներս թողնելը, և հիմա վերջին 1 տարվա ահռելի միգրացիոն տեղաշարժում մենք տեսնում ենք, որ որևէ ընտրություն չի կատարվել իրական փախստականների և այն մարդկանց միջև, որոնք փախստական չեն, այլ կամ միգրանտներ են, կամ ուղղակի իսլամիստներ, որոնք հեռանում են Սիրիայից, Իրաքից, կամ ասենք Աֆղանստանից կամ Սոմալիից, որովհետև ինչու 1 տարի առաջ չէին դուրս գալիս Սոմալիից և հիմա են դուրս գալիս, որևէ արտակարգման տեղի չունեցել Սոմալիում, մոտավորապես նույն Աֆղանստանում։ Այս կոնտեքստում կարծում եմ, որ Ֆրանսիան որոշակի օրենք կստափվի և կսկսի տարբերակել միգրանտների իրական փախստական զանգվածին այն զանգվածից, որը Սուննի ծայրահեղականներ են, որոնք անպայման չէ, որ ահաբեկիչներ լինեն, բայց կրոնական ծայրահեղական մղումներ և միտումներ ունեն։ Եվ շատ ուզում եմ հուսալ, բայց իհարկե ֆրանսիական հասարակության մեջ կա մի խնդիր, որ քաղաքական կոռեկտությունը և ընդհանրապես մարդու իրավունքների մասին պատկերացումները այնքան են ծայրահեղացել, որ արդեն անգամ չեն կարողանում տարբերակել դրանց միջև և բոլորին մեկ այսպես հովանոցային տերմինով են որակում, որակելով դրանց միգրանտներ կամ փախստականներ։ Եվ կարծում եմ, որ մինչև այս խնդիրը չլուծվի, բավական լուրջ խնդիր կա, մյուս կողմից մյուս շատ կարևոր խնդիրը նաև, որ ըստ արդեն հայտնված որոշ տեղեկությունների, և առանց այդ տեղեկությունների էլ մենք գիտենք, որ ահաբեկիչներից, այս ակտի ահաբեկիչներից մի քանիսը ֆրանսական քաղաքացիներ են եղել և անգամ Ֆրանսիայում ծնված։ Այսինքն գործ ունենք մարդկանց հետ, որոնք ի սկզբանե կամ ռադիկալացված են եղել, կամ ռադիկալացվել են։ Այսինքն